Ես ամեն ինչ իմացել եմ, ճիշտ է շատ պատահաբար, բայց… Ինչ ես իմացել, Ռայա? Որ դու Հասմիկի քույրն ես։ Դու ինձ մի հատ ուրիշ բան ասա։ Անուշին ծեծել ես։ Չէ, չեմ ծեծել։ Սատկացրել եմ ու էլի կանե, եթե ճար ունեն այն։ Դու էլ լավ կանես գնասիրերը հավաքես, որովհետև սա քո վերջին րոպեներն է ստանում։ Այդ Լինա չի բերել։ Բա ով է բերել։ Ես, մամ։ Չէի ուզի, որ ես ամեն ինչ ես աստիճանի եմ։ Դու ոչինչ չհասկացար, ես սիրում եմ քեզ։ Եթե Ռուբենիշ կյանքում հանդիպի մի կին… Ու որտեղից գտնենք այդ կնոջը։ Այդ կինը դու ես։